Project check. Այդ անձնավորությանը երբեք չեն տեսել։ Կան հանրությանը հայտնի անձինք, որոնք լինելու են ձեր քաղաքական շրջանում։ Սա գնահատում եմ ոչ թե աթոռամոլություն կամ իշխանության համար պայքար, այլ անձնազոհության նման բան։ Իրավիճակը կարող է այնպես փոխվել, որ պահպանվի այդ հնարավորությունը եւ գործի դրվի։ Ահաբեկչության իրականացում, քաղաքական սպանություններ։ Ինչու՞։ Կանչեին, ականջից բռնեին, ասեին գնացել ես ընդեր ռուսի անուն ես տվել, դու չնեղանաս մեզանից։ Փոխանունը կմտածի թե ինչու՞ դա տեղի չունեցավ։ Մեղաջ ղազախներով եւ կարտոֆիլասեր Բելարուսներով հավաքվեն ու լցվեն։ Ինչ են կանելու։ Ընկերներ, ողջույն, զրուցելու եմ հանրային քաղաքական գործիչ Գուրգեն Սիմոնյանի հետ։ Ողջույն, պարոն Սիմոնյան, շնորհակալություն ձեզ միանալու համար։ Ողջույն, Ժիրայր, շնորհակալ եմ հրավիրելու համար։ Պարոն Սիմոնյան, մեր զրույցը սկսենք նրանից, որ վերջին շրջանում բականին ակտիվ են Հայաստանում փոխայցելությունները, մանավանդ այս վերջին օրերին կամ արդեն հունիսի ընթացքում մենք տեսանք, թե տարբեր պաշտոնյաներ, պատվիրակություններ եկան Հայաստան, մասնավորապես Միացյալ Նահանգներից։ Այս փոխայցերի ինտենսիվությունը ինչով է ըստ ձեզ պայմանավորված և դրանց տակ դուք տեսնում եք առարկայական փոխգործակցություն, հիմա հաջորդ հարցով կասեմ, թե ինչու ենք կարևորում այդ առարկայական փոխգործակցությունը ժամկետների սղության պատճառով մեզ համար։ Այո, չափազանց կարևոր եմ համարում, սրանք շատ կարևոր այցեր են, ընդ որում ես սա որպեսի գերադրական ամենևին էլ չի հնչի, որ բնութագրեմ Հայաստանի ազատագրման համար մղվող պայքարի համատեքստում իրականացվող այցերը։ Հեծանիվ չեմ հորինի, որ ասեմ, Հայաստանը վերջին 30 տարիների ընթացքում անկախացումից, վերաանկախացումից հետո Ռուսաստանի Դաշնության կողմից տարբեր տարիներին զավթվել էր թե ռազմավարական նշանակության օբյեկտները, թե մեր տարբեր տեսակի գործառույթներ, որը ի կարգավիճակից ելնելով մեր պետականությունը պետք է այդ ֆունկցիաները կատարեր, նկատի ունեմ թե սահմանային անցու դարձի վերահսկողությունը եւ այլն, եւ այլն բազմաթիվ գործառույթներ, մենք անգամ պաշտպանական անվտանգային գործառույթները կոպիտ ասած պատվիրակել ենք Ռուսաստանին, հույսներս դրել ենք Ռուսաստանի վրա։ Մեզ թվում էր, թե Ռուսաստան այդ բալանսը կապահովի եւ պատերազմ երբևիցե չի սկսվի, անգամ այդպիսի պատճառաբանությունը բերելով մարդիկ սկսել էին ամենաթողություն իրականացնել երկրում, ալանթալանի ռեժիմով էին աշխատում տասնյակ տարիներ, նկատի ունենալով, որ միևնույն է, Ռուսաստանը պատերազմ չի թողի, թույլ տա, որ տեղի ունենա, ինչի բանակը զորացնենք, ինչի տնտեսությունը զորացնենք, կարելի է ժողովրդի հաշվին և պետության հաշվին հարստանալ։ Այսպիսի մոտեցումները դրանով էին պայմանավորված, որովհետև ոչ միայն որ մարդիկ վստահություն ունեին իդեմս Ռուսաստանի, այլ մենք չկարողացանք այս վերջին տարիներին հավասարարժեք կերպարներ գեներացնել քաղաքական դաշտում, նրանք որպես անձնավորություն էլ պատշաճ եւ պարկեշտ անձիկ չէին, որ թույլ տվեցին թալանով զբաղվել իրենց։ Եվ այս իրողություններում, երբ որ մենք տեսնենք Հայաստանը ամբողջությամբ տեղավորված է եղել Ռուսաստանի գրպանում, եւ մենք մեզ համար մի քանի պատրանքային ակնկալիքներ ունեինք, առանց որ բալանսը կապահովի, 2020 թվականին այդ պատրանքները իջիկ դարձան։ Դրանից հետո Հայաստանի Հանրապետությունը բախվեց գոյութենական այնպիսի խնդիրների, որ ուղղակի հրաշք է, որ մենք այսօր պահպանել ենք մեր ինքնիշխանությունը, եւ այս համատեքստում քայլարկալ պետք է փորձենք ազատագրվել։ Եվ այս փոխստեկ այցելությունները հենց ազատագրման պայմանավորված փոխստեկ այցելություններ են։ Պարզապես տնային աշխատանքի առումով ես ունեմ վերապահումներ, ներկայիս ռազմաքաղաքական ղեկավարությունը թե տեմպերի մակարդակով, թե կոմպետենտության մակարդակով չի համապատասխանում այն օրակարգին, որը Հայաստանի Հանրապետության համար անհրաժեշտ է այդ ցածկը կատարելու։ Հետևաբար ոչինչ չեմ կարող ասել, արդյոք արդյունքը կտան թե ոչ, որտեղ դա մեզանից էլ է կախված, բայց այն, որ սրանք չափազանց կարևոր են, աներկբայոր են, որևէ մեկը կասկածի տակ չի դնում եւ ուրիշ կարևոր են, պարզապես մեկ քայլեր պետք է իրականացնենք, որ ընդառաջ գնանք այս այցելություններին։ Տեսեք, ես ձեր հարցազրույցներից մեկին էի հետևում, որտեղ դուք կարծիք հայտնեցիք, որ Ռուսաստանի, այսպես ասենք, ատրճանակի մեջ փամփուշտ չկա,
Դրան զուգահեռ Ռուսաստանը Հայաստանի գործակցությունը արևմտյան երկրների հետ բնորոշում է, որ բավականին ռիսկեր է ստեղծում Կովկասի և հենց Հայաստանի համար, քանի որ Հայաստանը գործակցում է այնպիսի երկրների հետ, որոնք ըստ Ռուսաստանի ուզում են Ռուսաստանի փլուզումը, և Ռուսաստանի փոխարտգործնախարարը էլի հայտարարեց, որ Հայաստանում Եվրամիության դիտորդությունը լրտեսություն է անում Ռուսաստանի և Իրանի ու Ադրբեջանի դեմ, տարածաշրջանային երկրների դեմ, և միտում ունի վերածվելու Երևանի նաև համաձայնությամբ արդեն երկարաժամկետ, հա, առաքելության։ Ինչու եք կարծում, որ ռուսական ատրճանակում փամփուշտ չկա, որովհետև հիմնական մեկնաբանությունները այն, որ տնտեսական, քաղաքական, ռազմական խնդիրների բերումով, այո, Ռուսաստանը որոշակիորեն իր, այսպես ասենք, պոտենցիալը համաշխարհային մակարդակում կամ համեմատության մեջ կորցրել է, բայց նրա ներուժը ձգանը քաշելու մեր ուղղությամբ կամ մեր տարածաշրջանի ուղղությամբ դեռևս պահպանվում է։ Ես կարծում եմ, որ ձգանը ինչքան է քաշեն, միևնույն է, այդ ատրճանակի մեջ փամփուշտ չկա։ Ինչու եմ այդպես կարծում, որովհետև շանտաժի լեզվով են խոսում։ Հարգելի ժիրայր, եթե նրանք գնահատում են, որ իրենց պետականության համար մեծ ռիսկեր կա Կովկասյան լեռնաշղթայից հարավ, դրա մասին չեն արտահայտվում, միանգամից գործի են դնում բոլոր հնարավոր մեթոդները, որոնք ձեռքի տակ կան։ Եթե գործի չի դրվում, այլ խոսում են, վառ ապացույցն է, որ ատրճանակի մեջ փամփուշտ չկա։ Որևէ մեթոդներով նա փամփուշտը, վերջին փամփուշտը, որը ստերության մնացել էր, դա ադրբեջանական զինված ուժերն էին։ Բայց ադրբեջանական զինված ուժերի մեթոդով Հայաստանի Հանրապետության նկատմամբ բիրտուժ գործադրելու հնարավորությունը նրանք չեն կարողանում իրացնել, որովհետև Ալիևը չի գնում այդ քայլին արևմուտքի զգուշացումներով պայմանավորված։ Դժվար է պատկերացնել, որ Ռուսաստանը ուղիղ ագրեսիա կփորձի կիրառել Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Եկեք մի պահ մտածենք, միասին տրամաբանենք, և թող մեզ ուղ կնդրող բարձրաստիճան պաշտոնյաներն էլ մեզ հետ փորձեն խորհել այս ուղղությամբ։ Ինչ ուժերով դա պետք է իրականացնեն։ Ենթադրենք Հայաստանի Հանրապետությունում առկա ուժերով։ Արդյոք այդ ուժերը բավարար են, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը կարողանա բիրտուժի գործադրմամբ ռուսական ազդեցության գոտի դառնալ։ Կարծում եմ, որ ոչ, դրանք ընդամենը կզայրացնեն հայ հասարակությանը, կտան լեգիտիմ հիմքեր նրանց նկատմամբ բիրտուժ գործադրելով մաքրվել և ազատվել նրանց նկատմամբ։ Իսկ արդյոք Ռուսաստանի Դաշնությունը հնարավորություն ունի լիակատար սպառազեն ստորաբաժանումներ նետի Հայաստանի Հանրապետություն։ Օթային տարածքով դա բավականաչափ վտանգավոր կլինի, ցամաքային տարածքով, Ադրբեջանի տարածքով պետք է իրականանա, Վրաստանի տարածքով գրեթե անհնարին է դա լինելու։ Եթե Հայաստանի Հանրապետություն զորքեր նետելու խնդիր լինի կամ դրանք դեսանտայիններ պետք է լինեն, կրկին մեծ քանակություն չի կարող լինել, ամբողջությամբ մեր Հայաստանի Հանրապետության զինված ուժերը այդ ուժերին կարող են տեղում ներծծել, որևէ խնդիր չեն առաջացնի։ Իսկ զանգվածների զորաշարժի համար կամ պետք է գրավի Վրաստանը, հետո հասնի Հայաստան, կամ Ադրբեջանը տարածք պետք է տրամադրի, Ադրբեջանի տարածքով գան։ Եթե նմանատիպ պլան լիներ, Արցախում տեղակայված այդ օկուպացիոն ուժերը չեն տեղափոխվի դեպի Եվլախ, այնուհետև Հյուսիս Կովկասյան տարածաշրջան, այլ միանգամից այդ խնդիրը կսկսեին իրագործել։ Բայց Ադրբեջանն էլ չի կարող, որտեղ ըստ էության էական չի, ինչպիսի զինված ուժեր են գալիս բախում Հայաստանի Հանրապետության պետական սահմանին։ Եթե նրանց տարածքով է լինում, պետք է հաշիվ և պատասխան տա արևմուտքի։ Ոնց է այդպես լինում։ Ուրեմն դու դաշնակից ես, եթե դաշնակից չես, ապա ինչի ես թույլ տվել, որ քո տարածքով ագրեսոր պետության զինված ուժեր գան և երրորդ պետության նկատմամբ ագրեսիա կիրառեն։ Ստացվեց կոնվենցիոնալ մեթոդներով ուղիղ իր մասնակցությամբ, ագրեսիան անհնարին է ուղիղ իր մասնակցությամբ, հեռահար հարվածներ պետք է հասցնի, հրետանի և արկեր չունի, որ ուկրաինական ռազմագոտին, ռազմաճակատը կարողանա սպասարկի, կոմպենսատոր մեթոդներ են կիրառում, 1000 կիլոմետրից ավել ձգված առաջնագիծ ունեն, մի հատ էլ Կովկասյան լեռնաշղթայից հարավ, ոչ թե ոչ բարեկամական, այլ այս անգամ թշնամաբար տրամադրված հայ ժողովուրդ պետք է իր համար ստանա, հեռանկարային չի։ Հետևաբար անուղակի զինված ուժերի միջոցով կցանկանար անել, դա Ադրբեջանի զինված ուժերն է, իսկ Ադրբեջանի զինված ուժերի ներգրավման այդպիսի գործողությունները արևմուտքը խափանել են։ Ստացվեց բանակի զորաշարժմամբ չի կարող Ռուսաստանը որևէ խնդիր լուծի, դա կոնվենցիոնալ մեթոդներն են։
տնտեսական մեթոդներով ավելի շատ կհարվածի ինքն իրեն, քան Հայաստանի Հանրապետությանը, դա եթե լարս սփակի կամ Հայաստանի Հանրապետության ապրանքների նկատմամբ պատժամիջոցներ սահմանի կամ չգիտեմ ինչ որ բացիլներ գտնեն մեր պրոդուկտների մեջ, նշանակում է հնարավորություն է տալիս Հայաստանի Հանրապետության շուկայի դիվերսիֆիկացման։ Մենք միջանկյալ շուկաների մեթոդով թռիչքաձև զարգացման հնարավորություն կստանանք Եվրամիության համատեքստում առևտուրի իրականացելու։ Իսկ Եվրոպայից կախված միջանկյալ շուկաները շատ լավ գիտեք, աֆրիկյան շուկաներն են, մերձավոր արևելյան շուկաներն են, կենտրոնա ասիական չասենք, հարավ արևելյան Ասիայի շուկաները, ենթադրենք Հնդկաստանը։ Մեր ծավալները այդքան մեծ չի, որ մեր ապրանքը օդում մնա, միջև որ ցածք կապահովեն եւ Եվրամիության համատեքստում որակյալ ապրանքներ արդեն կտանենք, նախ ինքներս կսանվենք նորմալ պրոդուկտներով, նորմալ առողջությունը չվնասող պրոդուկտներով, երկրորդն էլ դա ավելի թանկ եւ վճարունակ շուկաներ կարտահանենք ավելի բարձր գներով։ Հետևաբար տնտեսական մեթոդներն էլ չի աշխատում, սկսելու է հետապնդել եւ ճնշել հայոց սփյուռքը, զանգվածապան դուրս կգան մարդիկ, զանգվածաբար դուրս կգան, ու հավանականությունը մեծ է, որ ավելի շուտ արևմտյան պետություններ կգնան, քան կվերադառնան Հայաստանի Հանրապետություն, Ռուսաստանը կդատարկվի, ընդ որում իմ կարծիքով չափազանց սպաս թվաքանակի այնտեղ, հետո սովորական քաղաքացիների նկատմամբ իր բիրտ գործողությունները իմ կարծիքով իրեն վրա շահեկան չէ։ Մնում է ոչ կոնվենցիոնալ մեթոդները, այ ոչ կոնվենցիոնալ մեթոդների հնարավորություն ունի ահաբեկչության իրականացում, քաղաքական սպանություններ, չգիտեմ, շանտաժ, տեղեկատվության տրամադրում մեր թշնամիներին, այդպիսի բաներ կարող է անել, դե հիմա մենք էլ պետություն ենք, չէ, ռիսկերը, այդ ռիսկերը միշտ են լինելու, ռիսկերը գնահատելով մենք պետք է կարողանանք կանխարգելիչ քայլեր իրականացնել և մեր երկրի հնարավորությունները բացազատել։ Եթե կհիշեք իմ օրինակի մեջ, ես այդպես եմ ասացի, ատրճանակը մեզ վրա պահել է, փամփուշտ չունի, բայց սպառնում է, որ ատրճանակը կշպրտի մեր ուղղությամբ։ Այդ շպրտելու գործընթացը ոչ կոնվենցիոնալ մեթոդն է, որ կարող է անել, մենք էլ պետք է կանխակալ կարողանանք պատրաստվել, հարային նշանակության վայրերում մետաղորսիչներ դնենք, կարողանանք բացատրական աշխատանք տանենք քաղաքացիական հասարակության հետ, կասկածելի ծագում ունեցող փաթեթների նկատմամբ զգուշավոր լինել, բարեկային ծառայությունը ուշադիր լինի, պետական պաշտոնատար անձինք գործընկեր պետությունների հատուկ ծառայությունների միջոցով պետք է իրենց անվտանգությունը կարողանան հոգալ, այդ հնարավորությունը որքանով որ ես տեղյակ եմ կա, պետք է կարողանան հոգալ, միևնույն վայրում բոլորով միասին չգտնվեն, ապա կենտրոնացված մոտեցումներ իրականացնեն, եւ այլ եւ այլ, այնքան հետաքրքիր մեխանիզմներ կա պաշտպանվելու, որ ասելու չի, ես վախենամ, որ այդ վախերը մեր մեզ ստիպում են հապաղել, ու իսկ հապաղելու վերջնարդյունքում մենք սխալ քաղաքականություն ենք իրականացելու եւ ի վերջո վնասենք Հայաստանի Հանրապետության ազգային շահերը եւ մեր պետության հնարավորությունները։ Տեսնում եք, չէ՞, աշխարհը ինչքան արագ է փոխվում։ Մենք բաց թողեցինք Մակրոնյան ժամանակաշրջանը Ֆրանսիայի հետ հարաբերությունները հարթելու։ Մակրոնը մեզ համար պատուհան չէր բացել, դարպասներ էր բացել, դարպասներ, եւ ասում էր, ոչ թե դուք եկեք, ասում էր, մենք գանք այդ դարպասներով, գանք դեպի ձեզ, մենք Մակրոնի հետ չաշխատեցինք, եկեք անկեղծ լինենք, ժիրայր, այդ մարդը հիմա ընտրական խնդիրներ ունի, բարեբախտաբար Մարին Լպենը չի կարողանում հաղթահարի այդ շեմը, բայց այսու հետ այդ դարպասը գուցե դարպաս չլինի, գուցե, չգիտեմ, փոքր սենց ինչ-որ խողովակ լինի, կապուղի լինի, դա աշխատանքի բացակայության, իսպար աշխատանքի բացակայության հետևանք է, մենք աշխատել ենք, չենք ստացել, Ֆրանսիան առաջարկում էր անգամ այն ժամանակ Լեռնային Ղարաբաղի դեռևս հայապատկան Լեռնային Ղարաբաղի իրողություններում Արայիկ Հարությունյակ առաջան տանային Փարիզ, մի հատ ջան չարեցին վերեն Երևանում ինստրուկտաժ անեն, ասեն գնա Փարիզ, ինչ պահանջի, ինստրուկտաժ, ժողովրդավարություն ժողովրդավարություն են խաղում, կանչեին ականջից բռնեին, ասեն գնացել ես ընդ ռուսի անուն ես տվել, դու չնեղանաս մեզանից, կգնար ընդեղ միջազգային խաղապահաների հնարավորություն կխնդրեր, Ֆրանսիան ՄԱԿ-ի միջոցով այդ հարցը առաջ կտաներ, գնացել հասելա օկուպացված Արցախից դուրս է եկել հրաշքով, գնացել հասելա Փարիզ, հանդիպելա բարձրաստիճան ռազմաքաղաքական ղեկավարներին, ռուսի համար միջազգային մանդատ է խնդրել, դրա համար է Բաքվի բանտում է հիմա,
Եվ ես կապում եմ մեղքի բաժինը Հայաստանի Հանրապետության իշխանության հետ։ Բարձրագույն լծակները նրանց ձեռքում է, հնարավորությունները նրանց ձեռքում է, մեթոդներն էլ են նրանց ձեռքում։ Ինչի՞ չեն այդ ամեն ինչը կանխատեսում եւ կարողանում հավասարաժեք քաղաքականություն վարել։ Պարոն Սիմոնյան, օրինակ այդ ձեր ասացի տրամաբանությամբ Ադրբեջանին օգտագործելու եւ Հայաստանի հետ ինչ որ խնդիրներ լուծելու, բնականաբար նաեւ Ադրբեջանն էլ իր հետաքրքրությունները եւ շահերը դրանով կսպասարկի։ Իհարկե, իհարկե։ Եթե աշխարհի քաղաքական իրավիճակը կարող է այնպես փոխվել, որ պահպանվի այդ հնարավորությունը եւ գործի դրվի, ինչու եմ հարցնում, որովհետեւ հիշում ենք փոխպետ Քարտուղար Օբրայանը Բաքվում ասաց, որ Երևանը պատրաստ է խիզախ քայլերի, չգիտենք իհարկե ինչ խիզախ քայլերի մասին է խոսքը։ Էրդողանը Վաշինգտոնում ասաց, որ Ալիևը պետք է որոշի այդ պայմանագիրը ստորագրել, ոչ թե ես, ասաց Հայաստանի վարչապետի հետ զրույցներում ինքը դրական արդյունք է տեսնում, նույնը տեսնում է նաև իր եղբայր Ալիևի դիտարկումներից, բայց Ալիևը պետք է որոշի այդ պայմանագիրը ստորագրել։ Հիմա հարցը սրանումն է, եթե ըստ ամերիկյան կողմի Երևանը պատրաստ է խիզախ քայլերի, որպես այդ պայմանագիրը վերջո ստորագրվի, Էրդողանը ասում է, որ երկու ստեկ ամեն ինչ կարծես թե դրական է եւ մնում է Ալիևը որոշի ու ստորագրի, բայց Ալիևը այդ որոշումը չի կայացնում, արհեստական պատճառաբանություններ եւ խոչընդոտներ է ստեղծում ժամանակ ձգելու համար։ Իրավիճակը էապես կարող է փոխվել ինչից եւ երբ, որպեսզի այդ Երևանի խիզախ քայլերը չգոհացնեն Բաքվին եւ Բաքուն հիմա ռուսական միջնորդությամբ կամ համատեղ կամ պայմանավորվածությամբ ի վերջո գնան ագրեսիա։ Ջիրան ջան, Երևանում չեն հասկանում, որ Ադրբեջանը հեգնած ունի Երևանի խիզախ քայլերը, որտեղ Երևանի խիզախ քայլերը հետեգալն է։ Հայաստանը մեկ ընդմիշտ մոռանում է Արցախը։ Արցախը հայերին քաղաքացիություն է տալիս եւ հնարավորություն է տալիս լիիրավ քաղաքացիություն ձեռք բերել եւ դառնալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Երևանը մոռանում է ամենախիզախ բաներն, ասում գուցե եւ այդպես չի, ամենախիզախ բաները։ Երևանը բոլոր տարածքները, որոնք որ Ադրբեջանը զավթել է մեզանից, թողնում է Ադրբեջանին, սոտքում, այնտեղ ջերմուկի մատույցներում եւ այլ եւ այլ։ Սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքներում բացառապես ադրբեջանական հետաքրքրությունների համար տեքստում է իրականացնում պետական սահմանի ողջ պարագծով մեկ։ Տրամադրում է անկլավները, վերադարձնում է անկլավները եւ անկլավների դեպի անկլավներ մուտք գործելու ազատ հնարավորություն է ընձեռում Ադրբեջանին եւ շատ արտոնյալ մեթոդներով Սյունիքում հնարավորություն է տալիս Ադրբեջանը Նախիջևանի հետ կապվել։ Դա ամենախիզախ բանը, որ կարա Երևանը իդան փուլ տա, որ մեզ համար կատաստրոֆա է։ Ուղղակի կատաստրոֆա է։ Բայց քանի որ մենք չգիտենք այնտեղ ինչ են բանակցում, ես ինձ հիպոթետիկ մտածում եմ, որ ամենախիզախը գուցե դա կլինի։ Ադրբեջանը դրան համաձայն չի լինելու անգամ։ Ինչու՞։ Որովհետև նա ցանկանում է հայկական պետականության լիակատար ոչնչացում։ Սա է նրա պահանջածը։ Նրանք չեն պատկերացնում տարածաշրջանում հայկական պետականություն, եթե Ալիևը մտքի փոքրիկ ծայրով ենթադրեր, որ Հայաստանը միևնույն է, ամենացավալի որոշումներից հետո էլ գոյություն է ունենալու եւ պահպանելու է իր ռազմավարական նշանակությունը, ես ձեզ հավաստիացնում եմ, նա Լեռնային Ղարաբաղում ցեղասպանություն չի իրականացնում։ Որտեղ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը այսօրեական է, վաղը այլ մարտիկ են գալու, Հայաստանը որակական թռիչք է ունենալու, հայ ժողովուրդը շատանալու է, վերարժևորվելու է, զարգանալու է, աշխարհակաղակական իրողություններ են փոխվելու, եւ այս վիրավորանքը, ապտակը եւ նվաստացուցիչ հանգամանքները հայ ժողովուրդը եւ մեր սերունդները երբևիցե չեն մոռանալու, եւ մի օր նրանց քթից չէ, ուրիշ տեղերից են վերելու դա։ Իսկ Ալիևը դա փայլուն գիտի, որովհետև ինքը գահը նախապատրաստում է իր հետնորդների համար։ Հիմա նրանց նպատակը հայկական պետականության չգոյությունն է։ Ես հանուն արդարության նշում եմ, որ թեպետ եւ ներկայիս ռազմաքաղաքական ղեկավարությունը խիստ վտանգավոր եւ Հայաստանի Հանրապետության ազգային շահերը ոտնահարող քաղաքականություն են իրականացնում, այնուամենայնիվ նրանք մեր անկախությունը կարմիր գիծ են հռչակել։
Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը կարմիր գիծ է, եւ այդ ինքնիշխանության համատեքստում մեր ռազմավարական նշանակությունն է կարմիր գիծ հրճակել, որը Սյունիքն է ըստեղության, այդ որ պետք է մեր տիրապետման տակ լինի։ Բայց դրանից ներքև ուզում եմ հույս եւ հավատ հայտնել, որ նրանք չեն իջնի։ Իսկ Ադրբեջանը դրան համաձայն չի լինելու։ Ստացվեց, որ այս խաղաղության պայմանագիրը բոյկոտվելու է։ Հետևաբար Երևանը, համաձայնելով բոլոր ցավոտ որոշումների, վնասում է Հայաստանի Հանրապետության ռեհաբիլիտացիոն հնարավորությունների եւ հնարավորություն է տալիս թշնամուն ավելի ագրեսիվ քաղաքականություն վարելու։ Ինչ պետք է արվեր։ Մենք պետք է հասկանանք, որ աշխարհը կերպափոխվում է։ Մենք պետք է մի զարգացման հնարավորություններում վերլուծություն չկատարենք եւ հասկանանք, ինչ պետք է անենք։ Մեր վերլուծությունները ալտերնատիվ 10 մոդելի ապագաների համար պետք է լինի։ 10 մոդելի ապագա։ Լավ, մեր վերլուծական հնարավորությունները այդքան չկա։ 5 մոդելի ապագաների համար վերլուծություն կարող ենք անել, 5 մոդելի ապագաների համար։ Ապագա, որտեղ Թրամփն է վերադառնում, ապագա, որտեղ Բայդենը փոխարինվում է, այլ դեմոկրատով նրանք հաղթում են քիչ ցայներով, ապագա, որտեղ Բայդենը հաղթում եւ ԱՍԱՄՆ-ը շարունակում է, ապագա, որտեղ Ամերիկան ժողովրդավարությունը ճգնաժամ է ունենում, ապագա, որտեղ միջուկային պատերազմ է սկսվում, ապագա, որտեղ Չինաստանը ակտիվ քաղաքականություն է սկսում վարել տարածաշրջանում։ 5 ապականների համատեքստում մենք կարողանում ենք պլանավորել մեր քայլերի հաջորդականությունը, կանխավարտած ունենալով վատթարագույն սցենարը։ Մակրոնյան ժամանակահատվածը օգտագործելով մենք կարող ենք հայ-ֆրանսիական ռազմավարական դաշնակցի փաստաթուղթ վավերացնել, կարող ենք, եթե հապկից դուրս եկած լինեինք։ Մենք կարող ենք այս ընթացքում Մակրոնի, Շորցի, բրիտանական միջոցները օգտագործելով Եվրամիությանը անդամակցելու հայտ ներկայացնենք, կարող ենք, եթե ԵԱՏՄ-ից դուրս եկած լինեինք։ Մենք կարող ենք միջև Միացյալ Նահանգների ընտրությունները, Միացյալ Նահանգների կոնգրեսի հետ փոխօգնության եւ փոխադարձ վստահության եւ ոչ ասոցիացված դաշնակցի կարգավիճակ վաստակել Նենսի Փելոսիի այցից հետո այդ աշխատանքները սկսեին ծավալվել։ Կարող էինք դա անել, կարող էինք։ Մենք կարող ենք ազգային գվարդիայի մեթոդներով մոբ ռեզերվի կառավարման համակարգներ դնել Հայաստանի Հանրապետությունում։ Դա էլ էինք կարող անել։ Մենք կարող ենք 30-ից ավել միջպետական պայմանագրեր Ռուսաստանի հետ դենոնսացիա ենթարկենք եւ կարողանանք մեր ռազմավարական նշանակության օբյեկտները ալտերնատիվ մեթոդներով զարգացնել։ Կարող էինք անել։ Ինչու չարեցինք։ Եվ այսքանից հետո մարդիկ ուզում են, որ ես վստահություն ունենամ ներկայիս իշխանությունների նկատմամբ։ Չարեցինք ինչու՞։ Որովհետև չէին կարողանում, որովհետև միտումնավոր էին տապալու, թե ինչ։ Չեմ հասկանում, այդ հարցի բացատրությունը ես չունեմ։ Հաշվարկները, մենք շատ երկար միշտ, տարբեր նաև Պաշտոնյանը, հա, խոսում են, որ միշտ պետք է հաշվարկներ անել, ռիսկերը գնահատել, եւ ընդհանուր այնպեսի շատ հաճախ տպավորություն է լինում, որ մենք անդադար պարզապես հաշվարկների եւ ռիսկերի գնահատման մեջ ենք։ Մենք չենք ուշանում ենք, հա, չենք կարողանում վերջացնել այդ գնահատումը, հետո հաջորդ քայլը անել, օրինակ նույն հապկի օրինակով, որտեղ հիմա այնքան ուշացավ հապկից դուրս գալու գործընթացը, որ պիտի վաղուց լիներ, որ հիմա տպավորությունը, որ գուցե դուրս գաս ու շատ ավելի խնդիրների առաջ կանես։ Անհապաղ պետքա դուրս գալ, Ջիրար ջան, անհապաղ։ Այսօր եթե լսում են, մի ժամ հետո թող հայտարարեն խորհրդարանով, որ դուրս ենք գալիս։ Անհապաղ։ Որտեւ մենք այնտեղ գտնվելով հնարավորություն ենք տալիս ցանկացած պայի հապկին ինքնաբուխ ներթափանցելու հայկական իրողություններ ներքին ցնցումներից պաշտպանելու դաշնակից հայ ժողովրդին։ Մենք այդքան բանը չենք հասկանում, որ հավաքվեն, որոշում կայացնեն ու ասեն, գիտեք ինչ, մեր բարեկամ դաշնակից հայ ժողովուրդը ներքին ցնցումներով պայմանավորված աղետալի բան է, մնագաստրադալնի արմյանսկին առոտ եւ այլն, մի քանի մեղաչ ղազախներով եւ կարտոֆիլասեր բելարուսներով հավաքվեն ու լցվեն։ Ինչ ենք անելու, պիտի մեր երկրի ներսում պատերազմ նախենք։ Անհապաղ դա թշնամական կառույց է։ Էլ ո՞նց ասենք, քանի տակ ասենք, քանի շերտով ասենք։
Պարոն Սիմոնյան, ինչ վերաբերում է ձեր վերջերս տարածած տեսանյութին, այնուհետև գրառումներին, մասնավորապես որ դուք պատրաստվում եք կուսակցաշինության ռազմավարական ներուժի մեջ լծվել, հա, կխնդրեմ հիմա փոքրինչ ավելի մանրամասն, ինչ է ենթադրում, դուք ձևավորում եք նոր ուժ, առաջնորդվելու եք դուք, ինչ դե պարզ է, որ քաղաքական, եթե ուժեք ձևավորում նպատակադրումները, որոնք պետք է լինեն, եւ կարեւոր հարցերից մեկը, ինչու, որովհետեւ եթե անկեղծ ես հանդիպում եմ մարդկանց մեկնաբանությունների, որ կան արդեն օրինակ ուժեր, հա, որոնք գաղափարապես շատ մոտ են ձեզ եւ այլն, ինչու օրինակ չեն միանում, այլ ստեղծում են նոր կուսակցություններ, ինչու այդ դրա անհրաժեշտությունը պայմանավորված, հետո մարդիկ օրինակ հիշում են 2021 թվականի արտահերթ խորհրդանական ընտրությունները, երբ էլի արտախորհրդանական ուժերի միավորում տեղի չունեցավ, դե հիմա թողամնեկը մտածի, թե ինչու դա տեղի չունեցավ, ասում են մենք էլի գնում ենք այդ ճանապարով, հա, չենք կարողանում գաղափարակից մարդկանցով տեսնել միավորումներ։ Սանք ընդհանրը դիտարկումներ, որ ես կողքից հանդիպում եմ, լսում եմ, կխնդրեմ ձեր պարզաբանումները, մանրամասները, ինչու համար, ինչու չմիավորվել, այլ ստեղծել նորը, եւ որն է այդ նորի մեջ ձեր առաքելությունը ու դերակատարությունը։ Շնորհակալություն հարցի համար, շատ կարևոր հարց է։ Իրականում ինչու ես ամիսներ շարունակ մտածեցի, որտեղ դուք փայլուն գիտեք, թե ներքաղաքական իրողությունները ինչքան ապականված են, չէ՞, դաշտը ինչքան ապականված է, մարդիկ շատ լավ անցած ուղիով գալիս են ու հաղորդակցում են այնքան մեծ աղբի հետ, որը ասելու չի, ինքս ինձ համար անձնապես շահեկան չէր, որ ես մուտք գործեի քաղաքականություն, բայց ես Հայաստանի Հանրապետությանը ծառայելու նկատառումներից ելնելով եւ հայրենիքի պաշտպանի նկատառումներից ելնելով ելա այդ իրողություններից, եւ սա գնահատում եմ ոչ թե աթոռամոլություն կամ իշխանության համար պայքար, այլ անձնազոհության նման մի բան, որտեղ ես ինքնա բավարարված անձնավորություն եմ, ես միշտ ինքնա իրացված եմ ինձ համար եւ գիտության ոլորտում բավականաչափ կոմֆորտի մեջ եմ եղել ամբողջ իմ կյանքում եւ կարող եմ շարունակել մինչեւ կյանքիս վերջ։ Ինչու որոշեցի ես մուտք գործել քաղաքականություն, Ժիրայր ջան, որտեղ նախ Արիստոտելյան մտայնությունը կա, եթե դու ունես բավարար ինտելեկտ, որ քաղաքական դաշտ չմտնես, պատժված կլինես միշտ նրանով, որ քեզ այն շատ ավելի ցածր մտա հորիզոն ունեցող մարդիկ կկառավարեն քեզ։ 2023 թվականի դեկտեմբերին ես հիսպար կորցրեցի իմ հավատը ներկայիս իշխանությունների նկատմամբ։ Ես մինչև 2023 թվականը իմ բոլոր վերլուծությունները ուղում էի նրանց, իբրև խորհրդատվություն։ Կարծում եմ, որ դա պետք է։ Կարծում եմ, որ դրանք նաև բազիս կարող են հանդիսանալ քաղաքականության իրականացման եւ որոշումների կայացման համար։ 23 թվականից հետո այդ վստահության կապիտալը իսպար զրոյացավ։ Ինձ մոտ այդպես է, եթե ես ուշ եմ փոխում տեսակետ, շատ ուշ, ես 2 տարի ուշացումով փոխեցի իմ տեսակետ, ինձ համար տրիգեր պետք է հանդիսանար Փելոսիի հայցից հետո ծավալված իրադարձությունները, բայց ես ամեն դեպքում հույս էի փայփայում, ես որ մի բանի հավատում եմ, ուշել հիասթափվում եմ, բայց որ հիասթափվում եմ, դա վճռական որոշում է լինում։ Եվ 2024 թվականի ապրիլին ես հիասթափվեցի եւ հույսս կորցրեցի բոլոր դաշտում մնացած այն ուժերից, որոնց նկատմամբ հույս էի փայփայում, որ նրանք ալտերնատիվ կհանդիսանան, ես էլ կսատարեմ։ Որովհետեւ այդ ուժերը դարձան ներկայիս իշխանությունների անվերապահորեն սատարող ուժեր, անվերապահորեն, անկախ նրանից ճիշտ քաղաքականություն են վարում թե ոչ։ Ստացվեց, որ սկզբունքային տարաձայնություններ առաջացան, դաշտում չկա գետ մեկ ուժ, որ ես ինձ իմ անձով պայմանավորված մարդկանց վստահության չափաբաժինը տանեմ եւ վստահորեն համոզված լինեմ, որ հուսախապ չեմ անի ինձ վստահողներին։ Եվ 2024 թվականի տարվա սկզբից ես փնտրում էի հասցեատերին, ի որ վերլուծությունները ում պետք է լինեն։ Ես կորցրել էի հասցեատերին։ Եվ փետրվարին ես գտա հասցեատիրոջը։ Դա դարձավ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը։ Ու ես ոչ էի անում, որ ժողովուրդը իր ծոցից այլընտրանքներ ցանի։ Ես միայն չեմ համանում, որ այլընտրանք իմ նախաձեռնած ուժը պետք է լինի, թող ինչքան շատ լինեն, այդքան լավ մարդիկ ընտրության իրավունք պետք է ունենան։ Բայց հետո բավական հարցի առաջ ես կանգնում, եթե դու ունես մեծ քանակության վստահության չափաբաժին, իսկ դա քիչ չի, բոլորն են նկատում, որ իմ անձի շուրջ վստահության չափաբաժինը բավականաչափ մեծ է, ծառակշիռ է Հայաստանի Հանրապետությունում,
ունես ռազմավարական մտածելակեր, համակարգաշինության մոտեցումներ, պետությունը ճգնաժամային իրավիճակից դուրս բերելու կամք, ունես խիզախություն քայլերի գնալու, ունես մարդկանց հետ հաղորդակցվելու հմտություններ, ունես ազդեցիկ մարդկանց հետ հարաբերվելու եւ նրանց համոզելու եւ քո տեսակետների շուրջ զորաշարժելու ձիրք, ինչի՞ ես դու կազմակերպում, նախաձեռնում, վախենում ես, թե ուզում ես դժվարին իրողություններում մաքուր եւ կոկիկ ուղակի հետևել կործանման հարացույցը։ Սա բարոյական չէր նկատվի իմ կողմից, եթե ես չեմ խորշել անգամ իմ կյանքը վտանգեմ Հայաստանի Հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի համար։ Ես երաշխիք չունեի, որ կվերադառնայի։ Նման մտածելակերպ ունեցող մարդը կվախենա ապականվելուց։ Հետևաբար ինձ համար դժվար որոշում ես կայացրեցի՝ մուտք գործել քաղաքականություն եւ ոչ թե ի հեճուկս եւ ընդդեմ կարգավիճակով, այլ հանուն Հայաստանի Հանրապետության անվտանգության, ազգային անվտանգության, պետական անձեռնմխելիության, տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության պաշտպանության, նաեւ ժողովրդավարական արժեքների պաշտպանության, որտեղ այդ նույն ժողովրդավարական սկզբունքներով իշխանության եկած ուժը չկարողացավ կապիտալիզացնել հեղափոխության արժեքները, տապալեցին հեղափոխության ձեռքբերումները։ Սա նկատառումն ու շարժառիթն էր։ Հիմա այո, դասականորեն դուք ճիշտ եք ասում, յուրաքանչյուր կուսակցություն միտված է իշխանության, բայց իմ գերագույն եւ գլխավոր նպատակը այլընտրանքի ձևավորումն է։ Ես ցանկանում եմ մարդկանց ընտրական իրավունքը իրացնելու համար ընտրության հնարավորություն տալ, այլընտրանք։ Այդ իշխանություն կտրամադրի ժողովուրդը, թե չի տրամադրի, հարցը մյուս կողմն է։ Գուցեև չտրամադրեն, գուցեև շրջանցեն, բայց ես ցանկանում եմ այլընտրանքը տրամադրել, թող մարդիկ տեսնեն բյուլետեններում այդ ուժը եւ իրենք որոշում կայացնեն։ Ընդ որում, երկրորդ սկզբունքը, իշխանության գալը ես հաղթանակ չեմ համարում։ Որտեղ ժողովրդական լեզվով ասած կարող է գաս իշխանության, այդ իշխանությունը կցես ոտքին, համ քեզ վնաստաս, համ ազգին վնաստաս, համ պետությանը վնաստաս։ Իշխանության գալը հաղթանակ չէ, իշխանության գալը կապիտալ է, ռեսուրս է։ Հաղթանակ կլինի, եթե իշխանության գալուց հետո դու քո ծրագրերն ու քո ռազմավարությունը կյանքի կոչես։ Դրա համար ես նաև նոր քաղաքական մշակույթ եմ ուզում բերել Հայաստանի Հանրապետություն, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին հարցնի քեզանից, որ մուտք ես գործել, ում ես հետդ բերում եւ ինչ ծրագրով ես գալիս։ Իմ հաջորդ հարցը հենց դա էր, կան հանրությանը հայտնի անձինք, որոնք լինելու են ձեր քաղաքական շարքերում։ Քաղաքական ուժի շարքերում դեռևս պարզաբանված չի, բայց ես կարող եմ աներկայացնել սատարման բացահայտ արդեն անձանց նշել։ Իհարկե երկուսը Հայաստանի Հանրապետություն չեն, մեր սփյուռքի ներկայացուցիչներն են, մեկը Մարատ Հակոբյանն է, մյուսը Արմեն Չիբուխչյանն է։ Հայաստանի Հանրապետությունում էլ կան մարդիկ, որոնք որ սատարելու եւ օժանդակելու ցանկություն եւ պատրաստականություն են հայտնել։ Ես առայժմ չեմ հնչեցնում նրանց անունները, որովհետեւ քաղաքական ընթացքի վերաբերյալ նրանք պետք է հնչեցնեն իրենց դիրքորոշումը, իմ կողմից դա հնչեցնելը կոռեկտ չի լինի։ Ինչ վերաբերում է նրան, թե ում եմ ես փորձում զորաշարժել, նախ այն կուսակցությունը, որ ես ուզում եմ ստեղծել, չեմ ցանկանում զանգվածային լինի։ Մենք տեսել ենք, չէ՞, զանգվածային կուսակցություններ, որտեղ 200,000-ից ավել անդամ կար, բայց համապետական հեղափոխության ժամանակ այդ անդամատոմսերը լվացքի պարաններից կախել են։ Այսինքն այդ կուսակցության անդամները դուրս են եկել ընդդեմ այդ կուսակցության հեղափոխություն էին անում։ Ստացվի, որ զանգվածներ ուղակի ներգրավելը անիմաստ է, կուսակցությունը պետք է լինի գաղափարակենտրոն։ Անշուշտ Գուրգեն Սիմոնյանն է նախաձեռնում, բայց Գուրգեն Սիմոնյանի անձի շուրջ պետք չլինի, պետք է գաղափարախոսության շուրջ լինի։ Մենք փորձում ենք, մի քանի սկզբունքներ կա, ինչից ենք տուժված, ինչն է մանդատ քննադատում Նիկոլ Փաշինյանի կառավարությունը, որ ոչ հավասարարժեք կադրերա չէ բերում, նշանակում տարբեր պաշտոնների։ Նշանակում է մեր ուժը պետք է հաստատի շնորհապետության սկիզբը, մերիտոկրատիա, այսինքն արժանավորների իշխանության։ Սա նշանակում է, որ մենք երաստիճան համախոհների հետ հարաբերվելու ձև պետք է ունենանք։ Առաջինը դա համախոհների շրջանակն է, որը կարող է 1 միլիոն եվրո հասնել։ Դա չի նշանակում, որ կուսակցական են, համախոհ են։ Համախոհներից շատ մի փոքրատիվ հատված կլինեն կուսակցականներ, գուցե 2000, գուցե 10000 հոգի, բայց ոչ ավելին, 100 հազարների անիմաստը հասցնել։
Եվ պետք է լինի առանձին կադրային կապիտալ, որտեղ ներգրաված կլինեն և կուսակցականներ, և համախոհների շրջանակից անձինք։ Մարդ կա, որ չի ուզում կուսակցություն ներգրավվի, բայց ինքը փայլուն մասնագետ է։ Իսկ ով ասեց, որ ընտրությունը հաղթելուց հետո ամբողջությամբ կուսակցության ներուժով պետք է պետական ապարատը լցվի։ Որտե՞ դու դադարում ես կուսակցության առաջնորդ դառնալուց, դու դառնում ես արդեն պետության ղեկավար, ամբողջ պետության կադրային ռեսուրսը պետք է զորաշարժես, անկախ նրանից քո կուսակցության մեջ է, թե ոչ։ Պարոն Սիմոնյան, ես վստահ եմ դուք կհասկանաք, թե ինչու եմ հաջորդ հարցը տալիս։ Պրոյեկտ չեք։ Այո, միանշանակ, ես անգամ ֆինանսական խնդիրներ ունեմ հիմա, և իմ ապավինանքը միայն մարդկանց կողմից ֆինանսական ներդրումներն են, որ ես կարողանամ քաղաքական ակտիվությունս ծավալել։ Պրոյեկտ լինելու համար դու պետք է կապ ունենաս ինչ-որ մի օտար պետության հետ, կամ պետք է կապ ունենաս ներկայիս քաղաքական ուժերի հետ։ Ոչ նա կա, ոչ էլ նա կա։ Ես անգամ այն, որ ասում են դրամաշնոր, օտար պետության գրանտ ամբողջ կյանքում չեն վերցրել, բացարձակ պետական գրանտ չեն վերցրել, լինելով գիտաշխատանք աշխատող դեռևս գրանտների համար չեն դիմել, որտեղ տարբեր աշխատանքների մեջ ներգրաված է եղել, դրա ժամանակը չի եղել, և այլն և այլն։ Եթե մարդը դրամաշնոր չի վերցրել, ոնց կարա դառնա օտար պետության խամաճիկ։ Եթե այդ մարդը որևէ օտար պետությունում ուսումնառություն չի ունեցել, թեպետ դա էլ պատճառ չի, շատ ուսումնառություն ունեցող մարդիկ կան, որ մաքուր են մնում և ազգանվել, բայց դա կարող կասկածի տեղիք տար։ Եթե դու օտար պետություն այցելել ես կամ հանգստի նպատակով կամ կոնֆերանսի մասնակցելու նպատակով, նշանակում է օտար պետության պրոյեկտ լինելը արանքից դուրս եկավ։ Քաղաքական ուժերը և ինձ փորձում են աֆիլիացնել բոլոր տեսակի ուժերի հետ, դա ցեխնա, որ շպրտում են, բայց իրենց ձեռքերը ցեխոտվում են, այդ ցեխը ինձ չի հասնում։ Որևէ քաղաքական ուժի հետ ես երբևիցե չեմ համագործակցել։ Մեկ-մեկ կոմենտներում գրում են, ասում են, բան, Ռոբերտ Քոչարյանի պրոյեկտ, այդ անձնավորությանը երբեք չեմ տեսել։ Մեկ-մեկ գրում ասում են Նիկոլ Փաշինյանի պրոյեկտ, Նիկոլ Փաշինյանի երբևիցե չեմ հանդիպել։ Բացառվում է, և ասենք մի աղբյուրից ֆինանսավորում չունեն, որ կասկած հարուցեն մարդկանց մոտ, հաշվի համար եմ հրապարակել, խնդրել եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին և սփյուռքահայերին նվիրատվություններ, նվիրաբերումներ կատարեն։ Ուզում եմ քաղաքական այլընտրանք ձևակերպեմ։ Հիմա մարդիկ կցանկանան, կօժանդակ են, չէ՞ ցանկանա, կանենք այնքան, ինչքա որ կարողանում ենք, բայց ես իմ սկզբունքները երբեք չեմ դավաճանի, որտեղ ես չեմ զորաշարժվել հանուն իշխանության, ես զորաշարժվել եմ ալտերնատիվ տալու։ Եվ այդ իշխանությունը առանց ստրատեգիայի, առանց մարդկանց օժանդակության և առանց սկզբունքային մնալու և մաքուր մնալու կարա դառնա փորձանք ինձ։ Շնորհակալ եմ, պարոն Սիմոնյան, հաջողություն եմ մաղթում ձեզ գործունեության մեջ, իհարկե հետաքրքիր կլինի արդեն հետևել ձեր ակտիվ քաղաքական գործունեության։ Առաջ Աստված, ես լավատես եմ, ես հույս ունեմ, որ մեր քաղաքական համակարգը այնքան կառողջանա, որ մենք կունենանք իդեալական պետական կառավարման համակարգ և մեր քաղաքական իրողություններ։ Թող այդպես լինի, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, հաջողություն։ Ընկերներ, զրուցում էի հանրային քաղաքական գործիչ Գուրգեն Սիմոնյանին։